Գնում Արցախ ենք։ Պարոն Ախար, ինչու չեղարկվեց Արցախ այցը։ Որը Արցախ այցը օրեսով պետք է Արցախ ունենի։ Ո՞նց Արցախ այցը չեղարկվեց։ Դե ֆիլիկա որ վարչապետն ու նախարարը պետք է Արցախում գտնվեին այսօր։ Իսկ ո՞վ է ասում որ ինչ որ մի բան պլանավորվել է կամ չեղարկվել է։ Լինելու եք Արցախում, ես վարչապետի շարժը այսօրվա չեմ կարող բացահայտել, բայց անոք եղեք, տոնել ենք շատ մեծ շուկով։ Սահմանային իրավիճակում։ Եվ ձեզ բոլորի տրամադրություն եմ ցանկանում, որովհետև իրականում այսօր շատ լավ տոն է, մեր հպարտ տոներից մեկն է։ Սահմանային իրավիճակի հետևում կանդրադառնաք նաև այս պահին։ Ես կարող եմ ասել, որ հիմա կայուն է իրավիճակը։ Եվ զինվորով որը որ միջադեպի հետևանքով ծանր վիճակում էր այս պահին, ինչպես է։ Վիրահատությունից հետո ինքը գտնվում է վերահսկողության տակ, ծանր կայուն է։ Իսկ պարոն Տոնյան, վերջին միջադեպերով ծառայողական քննությունները ավարտվել են, մասնավորապես ծառայողական քննությունները անմիջապես սկսվում են, զինված ուժերի ծառայողական քննությունը անմիջապես իրականացվում է, բայց դա նաև զուգորդվում է նախաքննության գործընթացը։ Ծառայողական քննությունը դա մեր ներքին քննություններն են, իսկ քանի որ նախաքննությունը ծանր դեպքերով իրականացվում է միջազգային կոմիտեի կողմից դատախազության վերահսկողության ներքո, դեռ այդ գործընթացները ընթանում են եւ ավելին ման չեմ կարող։ Հրամանատարական կազմի պատասխանը։ Հրամանատարական կազմին պաշտպանության նախարարը կարողանում է հրամանատարական եւ կրտսեր հրամանատարականի վավակ հրամանատարական կազմը։ Զինվաճույքի հետաքրքրական շտաբը պետի պաշտպանության նախարարը կարգապահական դուժի է ենթարկվում։ Իսկ ինչ վերաբերում արդեն իրենց մեղավորությանը այս կլիմայի դեպքում, դա արդեն նախաքննության արդյունքում է պարզվում։ Լավ տրամադրություն։ Լավ տրամադրություն։ Բախորտի նշանակություն։ Դա ցիտակիր հարցրեք դրա օրվա խորհուրդը։ Շնորհավոր եք ձեզ։ Հզորություն։ Շնորհավորում եմ ձեզ ինվատոր։ Ես էլ առիթ կունենամ այսօր շնորհավորելու ձեզ ինվատորները եւ մեր ժողովրդին։ Շնորհակալություն։